Շնորհակալ ենք Աստծո Կրկին, սիրելի եղբայրներ, քույրեր, որ Աստված մեզ նորից այսօր հնարավորություն տվեց, նորից եկել ենք Տիրոջ առջև, եւ այսօրվա տիրունական պաշտամունքը խնդրում ենք, որ Աստծո օրհնությունով, ողորմությունով լինի, որտեղ Աստծո սերը մեր վրա անսահման է, միշտ հիշեցնում են։ Ես ուզում եմ կարդալ Երկրորդ չորրորդ գլխի 7-րդ խոսքը. «Բոլորովին գեղեցիկ ես, ով իմ սիրուհիս, եւ ուրատ արարք չկա»։ Բոլորովին գեղեցիկ ես, իմ սիրուհիս, եւ քու վրա արարք չկա։ Եկեղեցու մասին է խոսում։ Աստված խոսում է եկեղեցու մասին, որ իր եկեղեցին բոլորովին գեղեցիկ է, եկեղեցու վրա արարք չկա։ Թեկուզ եկեղեցին, թեկուզ իր սիրուհին, ինչքան ասենք տկարություններ թույլ է տալի, որտեղ ընկնում է, որտեղ ասենք այնպես չի լում, բայց իր սերը այնքան մեծ է, որ տեսնում է իրան, որ իրան վրա արարք չկա։ Աստված իրա հարսին այդպես է պատրաստում, եղբայրներ, քույրեր, եւ մեզ այսօր Աստծո խոսքը հորդորում է ու բարձրացնում է, որ մենք չտկարանանք, որ մենք չտրտընջանք, որ մենք չթուլանանք, որ մեր Փեսան Հիսուս Քրիստոսը, որ մեզ այդքան շատ սիրելով այդպեսի խոսքերա ուղում դեպի մեզ, եւ 16 խոսքում այդպես ասում. «Արթնցի, ով հյուսիս, եկուր, ով հարավ, իմ արտեսի մեջ փչե, որպեսի անոր խունկերը բուրեն, իմ սիրեկանս թող իր պարտեզը գա ու իրեն ախորժելի պտուղները ուտե»։ Ասում է, իմ սիրեկանս էլ թող իր պարտեզը գա, եկեր արդեն ինքն էլ, եկեղեցին էլ գնահատում է Փեսային, թող գա իր պարտեզը, թող գա փչի, այսօր մենք էլ խնդրենք, եղբայրներ, քույրեր, թող գա մեր պարտեզը, թող Սուրբ Հոգին գա, լցնի, թող գա փչի, թող մենք ուրախանանք այդ Աստծո ուրախությունով, եւ այդ կապը, այդ սերը երկու կողմանի լինի, գնահատենք Աստծո արած ողորմությունը եւ մեր փրկչին միշտ մեծարենք, փառավորենք, թող Տիրոջ անունը փառավորվի։ Միջև աղոթել եմ ես, այսօր մեր մայրերի տոնն է, ես իմ եղբայրների կողմից էլ, որտեղ շատ երեք ուզենան, բայց հնարավորություն չունեն, սրտան շնորհակալություն ենք հայտնում եւ մեր թանկագին մայրերին սրտան շնորհավորում ենք։ Աստված օրհնի մայրերին, Աստված նրանց պահի պաշտպանի, մայրերի գործը Աստված է այդ մայրությունը դրել, եւ գիտենք ինչքան ասենք ծանրություններ, ինչքան դժվարություններն են, եւ ինչքան սիրով են կրում իրանց բոլոր գործերը։ Դրա համար խնդրենք մեր մայրերին, թող Աստված այն ավելի օրհնի, եւ այսօրվա պաշտամունքի մեջ նաեւ խոսք կլինի մայրերի նկատմամբ, նաեւ երկ կլինի, նաեւ արտասանություններ կլինեն, եւ միասին մենք փառավորենք Աստծուն, որ Աստված այդպիսի մեծներ ունի մեր նկատմամբ, իր ժողովրդի նկատմամբ, եկեղեցու նկատմամբ եւ մայրերի նկատմամբ։ Տիրոջ անունը փառավորվի, եթե խնդրենք, թող Սուրբ Հոգին գա, փչի իր պարտեզի մեջը, լցնի, զորացնի եւ մեզ ուրախացնի։ Օրհնյալ այդ Փարքես, մենք շնորհակալ ենք Տեր Աստված ամեն բանի համար, շնորհակալ ենք, որ մենք հնարավորություն ունենք առջև կանգնելու, անունը փառավորվի, աղոթենք անում, խնդրում ենք, որ դու այդ օրհնես, օրհնես քո ժողովուրդը Տեր Աստված, զորացնես քո զավակներին եւ փչես քո պարտեզի մեջ, քո անուշահոգությունով լցնես Տեր Աստված, բոլորի սրտերը Տեր Աստված զորացնես, բարձացնես, եւ քո սիրով ապրենք, եւ քո սիրով լցվենք, եւ քո սիրով գործենք Տեր Աստված, ու քեզ փառավորենք ամենուր, որովհետեւ դու այդքան մեծ սեր ունես բոլոր քո զավակների վրա։ Խնդրում ենք Աստծո օրհնությունը բոլորի վրա լինի, նաեւ Տեր Աստված բերում ենք քո ժողովրդի հոգսերը, քո ժողովրդի կարիքները, քո ժողովրդի Տեր Աստված ընտանիքները, բոլորի սրտի հոգս ու կարիքը, նաև մեր ապրել երկու հոգսը Տեր Աստված, ողորմություն ենք խնդրում ամեն բանի համար։ Հայր հավիտենական, դու այսքան մեծ սեր ունենալով, որքան ձեռքերը տարածելով քո ժողովրդի վրա, համբերելով, սիրելով Տեր Աստված, տանում ես միջև հավիտենականությունը։ Շնորհակալ ենք, խոնարհվում ենք առջև, խոնարհվում ենք քո վերքերի առջև, քո սիրո առջև Տեր Աստված, եւ քեզանից միշտ օրդություն, զորություն ենք խնդրում, որ մենք զորությունով ապրենք, որ մենք գիտակցաբար ապրենք Տեր Աստված սրտի խորքից, քո անունը միշտ բարձր պայելով ու քեզ փառավորելով ապրենք օրդնի պաշտամունքի ամբողջ ընթացքը։ Խնդրում ենք օրդությունը Տեր Աստված իշխի երջախմբի վրա, զորացնես Տեր Աստված նաև ամեն երկու վրա, որ կանգնի այստեղ քո անունը փառավորելու, եւ այս օրդությունը տարածես բոլոր քո ժողովրդի վրա, եւ ամենուր դու փառավորվես։ Հարկես օրհնյալի որդի, հարկես Իսրայելի Սուրբ Աստված, հարկես մեր փրկիչ Հիսուս Քրիստոս, որ դու մեզ շատ սիրելով ամեն բան արեցիր, ասեցիր ամեն բան կատարվեց, դու մեր փրկության ծրագիրը կատարել ես,
դու խոստացել ես մեր հետ ստնելու միջև աշխարի վերջը։ Շնորհակալ ենք, անունդ փառավորվի, որին արժան ես հայր որդի Սուրբ Ոգի։ Ալելույա, ամեն։ Ով հայր մեր, որ երկինքն ես, քո անունը Սուրբ լինի, քո թագավորությունդ գա, քո կամքդ լինի, ինչպես երկնքում, նույնպես երկրի վրա։ Մեր ամենօրվա հացը այսօր մեզ դուր, և մեզ ների մեր պարտքերը, ինչպես մենք էլ կներենք մեր պարտականներին, ու մեզ փորձության մի տանիր, ապա չարից մեզ ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը, հարքը, հավիտյանս, ամեն, ամեն, Տեր օրդի։